Marianne Kohargel'i aynak ister. Sirel'i aynak ister. Ay sorbam er harabaki orakarkı yelütnere pohvetsin. Naev bovandakutyunə vorovetev aysor Hayastani aispes koçvats işxanutyunneri khakakan voroshman artyunkum kırkin hay mahatsav isk aveli cisht kırkin hay spanetsin Armen Grigoryanin spanvets ais işxanutyunneri zerkov Նրանց կամակատար քննիչի, դատավորի եւ դատախասի անմիջական մասնակցությամբ։ Այո։ Սիրելի այնակիցներ, այն մարդիկ, ովքեր զավթել են Հայաստանի իշխանությունը, շարունակում են խոնարհվել թշնամու առաջ, կզել, սպասարկել թշնամու օրակարգը, իսկ երկրի ներսում սպանել հայրին, բան տարկել, ճնշել, կալանավորել, հետապնդել բոլոր նրանց, ովքեր պայքարել և պաշտպանում են Արցախը, Հայաստանը և հայ մարդու անվտանգությունը. Սա է այսօրվա իրականությունը. Սրա վառ ապացույցներից մեկը նաև երեք տեղի ունեցած դեպքն էր։ Սիրելի այնակիցներ, գիտեք, որ երեք Մուրադ Փափազյանը, ով հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ է, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ, ով երկար տարիներ իր ողջ կյանքի ընթացքում ամբողջ Եվրոպայում հսկայական աշխատանք է իրականացրել հայ դատի ուղղությամբ, պաշտպանել է Արցախը, Հայաստանի Հանրապետությունը, նպաստել հայ-ֆրանսիական հարաբերությունների զարգացմանը, մեր պետության հզորացմանը, երեք Հայաստանի օդանավակայանում նրան փոխանցել են Հայաստանի իշխանությունների որոշումը, որ դու անցանկալի անձ ես և արգելում ենք քո մուտքը հայրենիք։ Սա հստակ թուրքական իշխանությունների պահանջն է։ Չեզոքացնել, մեկուսացնել բոլորո այն հայրին, ովքեր պայքարել և պայքարում են Հայաստանի համար։ Կասեցնել ցեղասպանության միջազգային հետապնդման գործընթացը։ Օրեր շարունակ, ամիսներ շարունակ, երբ որ գիշեր ցերեկ ասում ենք, սրանք ծրագրով եկել են, որպիսի մեր երկիրը տանեն կործանման և տան թշնամուն, դեռես երկրում կան մարդիկ, ովքեր կասկածում են, ովքեր չեն հավատում, ովքեր տունը նստած սպասում են թուրքին, սա իրականությունը։ Սիրելի այնակիցներ, տեսեք, այս պրոցեսներին զուգահեռ շարնակվում են հայ-թուրքական բանակցությունները։ Օրեր առաջ Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչները կրկին հանդիպել են, կրկին խոսել են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին։ Եվ հերթական անգամ յուրաքանչյուր հանդիպումից հետո տարածում են հայտարարություն, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվելու են առանց նախապայմանի։ Ասում է գող սրտները դող, ամեն անգամ դա հայտարարում են մեր ժողովրդին կրկին մոլորեցնելու համար։ Հստակ է, հայ-թուրքական հարաբերությունների մեջ կան ձևակերպված պահանջներ։ Թուրքական պահանջների մեկ մասը արդեն իրականություն են փորձում դարձնել և իրավական հիմք տալ։ Սա արցախյան ճակատում զիջումներն է։ Սեղանին դրված են մյուս երկու հստակ պահանջները։ Առաջին, որ Հայաստանը ճանաչի Թուրքիայի ներկայիս սահմանները, և երկրորդ, հրաժարվի ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացից։
ակնհայտ է, որ այս հանդիպումների ընթացքում քննարկում են այդ հարցը հակառակ պարագայում։ Արա ինչ է կանընդհատ խոսում, ինչի մասին եք խոսում։ Եթե խոսքը բուն հարաբերություններ հաստատելու մասին է, դա ընդամենը մեկ հանդիպմամբ կարելի էր կարգավորել։ Հաստատում ենք դիվանագիտական հարաբերություններ, բացում ենք սահմանները, բայց դա չեն քննարկում։ Քննարկում են հստակ նախապայմաններ, եւ այս իշխանությունը ակնհայտ է, որ ընդունել է այդ պայմանները եւ գնում են նոր զիջումների։ Տեսեք, պատերազմի ընթացքում, որպեսզի ավելի պարզ լինի, ինչպես եւ ինչ չափերի են մոլորեստում մեր հասարակությանը, 20 հոկտեմբերի 2-ից Մերձավոր արևելքից ներմուծված ահաբեկիշները կռվում են Ադրբեջանի կողմից Թուրքիայի հովանավորության ներքո։ Սա ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ասել է նաև, Թուրքիան վերադարձել է հարավային Կովկաս շարունակելու հայոց ցեղասպանությունը։ Սա ինքն է ասել, ես չեմ ասում։ Մենք միշտ ենք դրա մասին ասել։ Բայց ընդամենը 4 օր առաջ այդ դավաճանը մեծ ոգևորությամբ շնորհավորում է Էրդողանին Կուրբան Բայրամի արթիվ։ Սիրելի այնակիցներ, երկիրը ծախելու, դավաճանելու այս ամեն պրոցեսը հիմնավորում են հետևյալ կերպ։ Ժորժ ջան, պարտվել ենք, սա է իրականությունը, իրատես պետք է լինենք, պետք է ընդունենք թուրքերի պահանջները, որ հետո չկոտորվենք։ Սիրելի հայրենակիցներ, մենք կոտորվելու ենք, քանի դեռ այս անինքնասեր, անարժանապատիվ դավաճան իշխանությունը գոյություն ունի։ Մենք վտանգի առջև ենք, քանի դեռ խորհրդարանում ԿՊ-ի խմբակցությունում նստած օլիգարխները, դա այն մի հոգինչի, որ կարծում եք, մի քանիսն են, տարիներ շարունակ պարկելով բոլոր իշխանությունների տակ կեղեքել են այս երկիրը, հիմա միայն Հայաստանի իշխանություններով չեն բավարարվում, ուզում են թուրքական իշխանություն, ուզում են թուրքական փողեր եւ Հայաստանում իրականացնում են թուրքական լոբինգը։ Մենք կոտորվելու ենք եւ այդ սպառնալիքը իրական է, քանի դեռ Հայաստանում կան պաշտոնյաներ, ովքեր իրենց կնոջն ու աղջկան պատրաստ են տան թուրքերին, հանուն աթոռի, հանուն ստամոքսի։ Հակառակ պարագայում այն ամեն ինչ, ինչ որ տեղի է ունեցել, դա դատավճիր չի, հայ ժողովուրդը ծնկի չի եկել, ծնկի են եկել այս սրիկաները եւ մեր պարտության պատճառը ոչ միայն աշխարհակահական իրավիճակներ, ոչ միայն այներ, ինչ որ կա, այլ գլխավորաբար դավաճան սրիկա իշխանությունը, որին պետք է հերաստենք։ Սիրելի այնակիցներ, իրենց դավաճանությունը, երկիրը հանձնելու գործընթացը անընդհատ փորձում են հիմնավորել, որ այլ ճանապարհ չկա։ Փորձում են մեզ տրամադրել նոր պարտությունների, նորից եմ կրկնում, գնում, խոնարհվում են թշնամու առաջ, բայց Հայաստանում իբր առյուծ են, հետապնդում են, բանտարկում են, այս են սպանում են, փորձում են կոտրել ձեր դիմադրությունը, մեր դիմադրությունը եւ Հայաստանի բոլոր այն պաշտոնյաները, ովքեր հետապնդումներով, իրենց քայլերով փորձում են կոտրել այս դիմադրությունը, իրենք պետք է գիտակցեն, որ իրենք Նիկոլիս Նիկոլ են, իրենք գործակալի գործակալ են, իրենք հավասար պատասխանատվություն են կրում երկիրը հանձնելու գործընթացի մեջ, ու երբեք թող իմանան, չեն կարող արդարանալ, ոստիկանապետ կլինի, դատախազ կլինի, քնչականի պետ կլինի, բոլորին է վերաբերվում, չեն կարողանալու արդարանալ եւ ասել, դե մեր գործն էինք անում,
Ձեր գործը մեր երկրի անվտանգությունն է, հայ մարդու արժանապատվությունն է, մեր երկրի հարատևությունն է, ոչ թե դավաճանին ծառայելն է։ Սիրելի այնակիցներ, այսօր մենք որոշել ենք շատ մանրամասն խոսելու մեր շարժման հետագա անելիքների մասին, աղտորոշել ենք և ձեզ կներկայացնենք այն բոլոր հարցերը, խնդիրները, պրոբլեմները, որ գոյություն ունեն։ Մենք շատ անկեղծ զրույց ենք նախատեսել ձեր հետ, մեր անելիքների հետ կապված, բայց այսօրվա մթնոլորտը ու օրակարգը պահանջում էր այլ խոսք, այլ ելույթներ և այլ բովանդակություն։ Առաջկայում մենք մեր շարժման ու անելիքների մասին շատ ավելի բաց, անկեղծ խոսենք։ Մի բան կրկին անգամ վստահեցնում եմ, որ հետքալ չկա, նահանջ չկա, այս սեյրական մարդասպանին վերջը պետք է տանք։ Մենք անցած անգամ ասում էինք, որ վրայերթից սպանված կինը պետք է լինի Նիկոլի վերջին զո։ Ցավոք մենք չենք կարողացել դեռ կասեցնել ու մենք ունեցանք նոր սպանվածներ։ Մեր հասարակությունը արդեն անտարբեր է դարել օրական սպանություններին, օրական մահերին։ Մենք երեք կրկին սահմանում զինվոր ենք կորցրել։ Այս մարդը մահի, պարտության, պատերազմի խորհրդանիշ է։ Մենք այլ տարբերակ չունենք, պետք է հասնենք սրա հեռացմանը, հաջորդ հանրահավաքին մեր քայլերի մասին ու անելիքների ավելի մանրամասն խոսենք։ Հիմա առաջարկում ենք երթով շարժվենք դեպի կառավարություն, այնուհետև կենտրոն դատարանի դիմաց, որտեղ մահացել է Արմեն Գրիգորյանը, որից հետո երթով կվերադառնանք հրապարակ և կամփոփենք այսօրվա մեր հանրահավաք։ Երթը Նալբանդյան պողոտայով գնում ենք կառավարության դիմաց, այնուհետև կենտրոն դատարան։